Թումանյանի գիքորն ազգային ժողովում, պատմում է Հայկոն Ջորյանը համադրելով ներկաների սիրելի թեմային, նախկիններին։ Գիքորը ըստ էության հայ ժողովրդի հավաքական կերպարն է։ Համբոն գիքորի տանում է քաղաք, լավ նպատակադրումներով, չէ՞, տանում է, որ գրել կարդալ սովորի, աշխարհ տենա, դառնա մեծ աշխարհի մի մասը։ Ու գիքորը գնում ու չի կարողանում, որովհետև գնում ու մնում է բազազ արտեմի, բազազ արտեմների հոգածության ներքո։ Այդ է ձեր ստեղծած Հայաստանը եղել։ 2024-ի բյուջեն ըստ Հայկոն Ջորյանի Հայաստանին ազատություն և խաղաղություն է բերելու միաժամանակ։ Երբ որ մենք կարողանանք այս երկուսը համադրել, այդ ժամանակ մենք իսկապես գող կլինենք, կհամարենք, որ մենք սուվերեն, ինքնիշխան պետություն ենք և մենք ենք մեր ճակատագրի, մեր տարածաշրջանի, մեր աշխարհագրական դիրքի նկատմամբ բովանդակություն ձևավորողը։ Բյուջեն Հայաստանի առջև ծառացած անվտանգային մարտահրավերները չի լուծելու, խաղաղության խաչմերուկին է անդրադառնում Արթուր Խաչատրյանը։ Դա թշնամու կողմից պարտադրված ծրագիրը որպես սեփական նախաձեռնություն ներկայացնելու նուրբ արվեստի դրսևորումն է։ Հայաստան խմբակցությունը հաջորդ տարվա գլխավոր ֆինանսական փաստաթղթին դեմ կքվիարկի։ Պաշտպանական բյուջեի նվազումը տեղի ունենում 24 թվականի նախատեսված պետական բյուջեի ծախսային մասի 16%-ով պլանավորված աճի պայմաններում։ Փոխարենը 18%-ով ավելացնում է ներքին գործերի նախարարության բյուջեն։ Փաստորեն Հայաստանի Հանրապետության կառավարության համար սպառնալիք են ոչ թե Ադրբեջանը և նրա հովանավոր Թուրքիան, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հաջորդ տարի պետական պարտքն Արթուր Խաչատրյանի խոսքով կհասնի իշխանության սիրելի աննախադեպությանը 12 միլիարդ դոլարի։ Արտագաղթ կա, զբաղվածության աճի թվերն էլ ապահովում են օտարերկրացիները։ Հայաստանի Հանրապետությունից առաջի 3 եռամսյակի ընթացքում մինուս 26,000 արտահոսք է եղել։ Դա նշանակում է, որ մեր քաղաքացիները կամ չեն հավատում տնտեսական հրաշքին, կամ չեն հավատում, որ մենք թևակոխել ենք խաղաղության դարաշրջան, այլապես ինչու պիտի մարդիկ իրենց տներից գնային։ Փաշինյանը համաձայն չէ, պատմական ժամանակաշրջանի պատմական բյուջե են ներկայացնում, որը կզարգացնի տնտեսությունը, կամրապնդի պետականությունը և խաղաղություն կբերի։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մեր քաղաքական կամքը մնում է անսասան։ Խաղաղության համաձայնագրի հիմնական սկզբունքների շուրջ Ադրբեջանի հետ համաձայնություն կա, ըստ Փաշինյանի, առաջիկա ամիսներին փաստաթուղթը հնարավոր է ստորագրվի։ Եթե Ադրբեջանի հետ խաղաղության սկզբունքները համաձայնեցված է, ինչու՞ է ուրեմն խնդիրը, ինչու առաջ չեն գնում, ինչու չենք ստորագրում խաղաղության պայմանագիրը։ Մեծ հաշվով պատճառը անվստահությունն է կողմերի միջև։ Պետության և պետականության ֆունկցիոնալ նշանակության վերագնահատման առաջ են կանգնած, կանխատեսում է վարչապետը։ Հայաստանը ոչ թե պլացդարմ կամ ֆորպոստ է իր սահմաններից դուրս մշակված և իր սահմաններից դուրս պլաններ իրագործելու համար, այլ սեփական քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը ապահովելու միջոց։ Արցախի մասին հարցն ըստ Փաշինյանի լուծվել է 96-ին ԵԱԿ-ի Լիսաբոնյան գագաթնաժողովից հետո։ Նրանք, ովքեր այդ գագաթնաժողովի կոնսենսուս մինուս 1-ին, մինուս 1-ը ընդվորում Հայաստանն էր, միանալուց հետո պաշտոնական հանդիպումների փակ հատվածներում և ռեստորաններում մեզ հավաստիացնում էին, թե դա հնարավոր է և անպայման լինելու է, ու մեզ անընդհատ քաջալերում էին, մտքում մի նպատակ ունեին միայն, թույլ չտալ, որ Հայաստանում պետություն կայանա։ Իսկ հնարավոր չէր աղետներն ավելի վաղ կանխատեսել և կանխարգել էլ։ Միայն մի պարագայում կարող էինք, մտածողության փոփոխության, իսկ դա ոչ թե դժվար, այլ անհնար էր, որովհետև դեռևս կոմունիստական ժամանակներում ձևավորված հայրենասիրական ծայրագավառային մոդելը մեզ թույլ չպիտի տար դա անել։ Ճիշտ ժամանակն է փոխել հայրենասիրության մոդելն, ասում է անվտանգային մարտահրավերների առջև կանգնած Հայաստանի վարչապետը։ Հայրենասիրության ծայրագավառային կամ սովետական մոդելին փոխարինելու է գալիս հայրենասիրության պետական մոդելը։ Փաշինյանական մտածողության մոդելի գլխավոր թեզը մեկն է. հայրենիքը պետություն է, սիրում ես հայրենիքը, ուժեղացրու պետությունդ, ինչպես տես Փաշինյանական կառավարման 5 տարիները։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։